Հանրապետական կուսակցությունը պետք է պատասխան տամ այսի 4-ի նախընտրական հանրահավաքի ժամանակ պայթած փուչիկների հետևանքների համար։ Այս համոզմանն են ամեկ պլյուսի Արցախույզի մասնակիցները։ Եթե կազմակերպելով ա մեղավոր ես։ Կազմակերպիչը բայարք է, մեղավոր ա, որ կազմակերպել այդքան գործը։ Ճիշտ կլինի, որ կազմակերպիչներն էլ իրա հետ պատասխան։ Մեր համակարգացիներից ոմանք չգիտեն, թե ինչ միջոցառման ժամանակ է տեղի ունեցել փուչիկների պայթյունը, բայց համոզված են, որ նման դեպքերում Հայաստանում ոչ ոք միայնակ մեղավոր չէ։ Դե ամեն դեպքում պետք է փնտրել գտնել մեղավորներին, եթե մեկ չեմ կարծում մեկը լինի։ Ամենահեշտը մի հոգու մեղադրել, այն էլ ես գիտեմ ոչ գլխավորին։ Այս մարդը համոզված է, որ դատապարտում են մեկ հոգուն միայն այն պատճառով, որ չեն կարող մի ամբողջ կուսակցության պատասխանատվության կանչել։ Այդ մանկախմբակային հանցագործությունը միշտ էլ ավելի դատելի է, քան թե մենակ։ Նկատի ունենալով, որ այսօր դատարանում փուչիկների գործով մեկ մեղադրյալ կա, հանրապետական պատգամավոր Գալու Սահակյանն ասում է, ովքեր որ ձևավորել են փուչիկները, նրանք էլ պատասխան են տալիս։ Այսինքն, եթե հիմա ես որևէ խանութի ձեզ համազգեստ առնեմ, դուք հակնեք, ալերգիա ստանաք, նշանակում է ես եմ մեղավոր, թե արտադրողը։ Գալու Սահակյանը չի կարծում, թե հանրահավաքի կազմակերպիչները պետք է համոզվեին, որ փուչիկները վտանգավոր չեն, հանրապետականը ստուգող չէ։ Դա առուծախ է, վաճառք է, այդ վաճառվող ապրանք է, որը գնվել է։ Հետևաբար ըստ պատգամավորի պատասխան է տալիս ոչ թե հանրապետականը, այլ Բոզոյանը։ Մհեր Աշակյան, Սարգիս Համբարձումյան, ԱԻՓ։